Բաղրամյան պողոտայում հունիսի 23-ին ոստիկանության գործողությունների համաչափությունն ուսումնասիրելիս հատուկ քննչական ծառայությունը նաև կքննի, արդյոք քաղաքացիական հագուստով ոստիկաններն իրավունք ունեին ցուցարարների դեմ գործողություն իրականացնել։ Այդ մասին այսօր լրագրողների հետ զրույցում նշեց գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանը, ընդգծելով, որ նյութերն ուղարկվել են հատուկ քննչական ծառայություն և քրեական գործ հարուցել չհարուցելու հարցը պարզ կդառնա մինչև շաբաթվա վերջ։ Ոստիկանը նաև իր գործառույթը իրականացնելով պայմանավորված կարող է լինել և համազգեստով և քաղաքացիական հագուստով, օրինակի համար օպերատիվ հետախուզական միջոցառումներ ձեռնարկելու ժամանակ ոստիկանի կողմից համազգեստով իրականացնելը դա ինքնին արդեն տարօրինակ դժվար է, ընդ որում մոտեցումը ոչ միայն Հայաստանի Հանրապետության ոստիկանության վերաբերյալ, այլև ընդհանուր առմամբ աշխարհում տարբեր գործառույթներով պայմանավորված ոստիկանի կողմից իր հանդերցանքի նկատմամբ պահանջները այլ են լինում։ Այդ բոլոր հարցերի պատասխանները գտնվում են հատուկ քննչական ծառայության քննության ընթացքում նյութերի նախապատրաստման փուլում։ Երբ որ այդ բոլոր հարցերի վերաբերյալ քննությունը կավարտվի, նոր այդ ժամանակ մենք մեր դիրքորոշում կհայտնենք։ Յուրաքանչյուր ոստիկան իր գործառույթն է իրականացնում, որովհետև պայմանավորված նրանով, թե ինչ խնդիրներ են տվյալ պահին տվյալ ոստիկանի առաջ դրվել։ Այդ ամեն ինչը քննենք, կտեսնենք։ Նույն օրը Երևանում բերման ենթարկված մոտ 250 քաղաքացիների մասով դեռ որևէ զարգացում չկա։ Խոլիգանության փաստով հարուցված գործով որևէ մեկին մեղադրանք չի առաջադրվել, բոլորն էլ անցնում են որպես վկա։ Փոխարեն այսօր մեղադրանք է առաջադրվել Գյումրիում այդ օրը բերման ենթարկված 13 ցուցարարներից մեկին՝ Կարեն Պետրոսյանին, խոլիգանության հոդվածում։ Ես հրաժարվել եմ ցուցմունք տալուց այս պահին, որովհետև ծանոթ չենք փաստական հանգամանքին, թե ինչի հիման վրա է այդ առաջադրվել, և երբ որ կծանոթանանք, կստայդեմ կձևակերպենք նաև մեր միջնորդությունները և նաև մեր խոսքը։ Բաղրամյան պողոտայում հունիսի 23-ին խաղացույցը ցրելու ոստիկանական գործողությունները բողոքի ալիք էին բարձրացրել նաև Գյումրիում, որտեղ նստածույցի մասնակիցներն անհնազանդության ակցիա իրականացրեցին, փակելով Սայատնովա փողոցը։ Թե ինչու են բերման ենթարկված ավելի քան 10 ցուցարարներից միայն Կարեն Պետրոսյանին մեղադրանք առաջադրել, իրավապահները չեն պարզաբանում, պատասխան չունի նաև ակտիվիստը, սակայն պնդում է, այս քայլով իրեն հնարավոր չէ ճնշել, իրենց պահանջը արդար է, շարժումն էլ քաղաքացիական։ Ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավոր Զարուհի Փոստանջանը առաջարկում է Բաղրամյանում մնացած ցուցարարներին այս հարցը պահել ուշադրության կենտրոնում և հետևել, որ հունիսի 23-ի մեղավորները պատժվեն օրենքի ողջ խստությամբ։ Պատգամավորը վստահ է, այժմ ոստիկանությունը կտրուկ գործողությունների չի դիմում, ներսում շարունակվող ցույցերի և դրսից հնչող քննադատությունների պատճառով։ Իրենք այս զսպվածությունը, որ այս պահին դրսևորում են, դա իհարկե նաև միջազգային հանրության արձագանքի շնորհիվ է, որովհետև միջազգային հանրությունը բավականին դատապարտող հայտարարություններով հանդես եկավ, որը իրենց ինչ-որ չափով նաև զսպում է։